vin mërme Sërtis fëqizë Haja së tani O vin mërme Sërtis fëqizë Ma zhëtë në Սիրտը յարոտ է, հայն իր հողին կարոտ է, հայ, հայրենիք, Հայաստան, արժեքներ թանկ ու սրբազան, որոնք ամփոփված են Նաիրյան երկրի պաշտպանության հայրենանվեր առաքելությունում անմահացած հերոսների հոգիներում, 1989 թվական, Թարին աշխարի երկնակամարում փայլեց մի նոր աստղ, լույս աշխար եկավ անկոտրում կամքով, անձնուրած ոգով մի քաչ հայորդի, ով աստվածատուր շնորհով հավերժական էջ դրոշմեց հայրենիքի պաշտպանության տարեգրությունում. Ահա, այս նկարագրի կրողն էր, Սասունցու հաղթական ոգով տոգորված Հայաստանի Հանրապետության մարտական խաչ առաջին աստիճանի և Հայաստանի Հանրապետության ռազմական հետախուզության պատվավոր ծառայողի շքանշանների հետմահու ասպետ
բազմաթիվ կառավարական եւ գերատեսչական մեդալների եւ պարգևների արժանացած Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հատուկ նշանակության զորամասի սպայական գումարտակի լեգենդար եւ անպարտելի հրամանատար Մկրտիչ Արմենի Հարությունյանը, նույն ինքը սպեցնազի Մկրոն։ Այժմ 1 րոպե լրությամբ արգենք Քաջարի հատուկ ջոկատայինի եւ բոլոր անմահացածների հիշատակը, հավերժ, հարգ եւ խոնարհում։ Վայրկյաններ անց հայրենի Թալինի իր անվամբ անվանակոչված փողոցի կենտրոնական մասում կհավերժանա նորագույն պատմության լավագույն անմահ հրամանատարների շարքում ամրագրված բացառիկ հետախույս Մկրտիչ Հարությունյանի հուշարձան կոթողը, ով մեր այն քաջազումներից է, որոնց գործը լայն հասարակությանը հայտնի է դառնում հետմահումիայն, քանի որ նրանք երթվել են ծառայել վասն հայրենյաց առանց փառքի իրավունքի։ Հուշակոթողը կառուցվել է հատուկ նշանակության զորամասի հրամանատար Արգիշտի Վարդանյանի եւ մարտական ընկերների ջանքերով, Թալին համայնքի ղեկավար Տավրոս Սափեյանի աջակցությամբ։ Բացման արարողակարգի պատիվը տրվում է Մկրտիչ Հարությունյանի հորը Արմեն Հարությունյանին, կնոջը Անի Տոնոյանին, դուստրերին Եվա, Լյուսի, Մկրտչի Հարությունյաններին։
հոգե հանգստյան կարգ կկատարեն հոգևորականները։ Մինչև որ հոգե հանգստյան աղոտքը կանենք, շատ կարճ իմ մտածումն եմ ուզում կիսել ամենքիդ հետ։ Նախ եւ առաջ ջերմակինս ողջունում եմ ձեզ բոլորիդ, Թալին համայնքի քաղաքային ողջ իշխանությանը, ձեզ պարոն գեներալ, հատուկ նշանակության բրիգադի հրամանատարին, ողջ սպայական կազմին, ձեզ սիրելի ժողովուրդ, բայց եւ մանավանդ Հարությունյան ընտանիքին։ Մկրտիչ Հարությունյան անունը շատերիս սրտի եւ հոգու մեջ ամուր կնիքով թրոշմվեց, որովհետեւ առիթ ունեցանք անձնապես շփվելու, ծառայակիցը դիդելու մեր սիրելի Մկրտչի։ Թեև շատ քիչ, բայց ես 3 տարի ծառայեցի Մկրտչի հետ հատուկ նշանակության բրիգադի մեջ։ Բացառիկ ռազմական հմտություններին տիրապետող, հավատքով, մարդասիրությամբ մի անձնավորություն, որի մահը զոհվելը իրապես ցնցեց բոլորիս եւ անձնապես ինձ։ Շատ կարճ մի դրվակ եմ ուզում պատմել իրեն հետ կապված։ Նախ եւ առաջ մեր հրամանատարը Վահագն Ասատրյանը, երբ որ զոհվեց, հատկապես այն տղաները, ովքեր որ մշտապես հրամանատարի կողքին էին, ուսուցանող այն խումբը սարսափելի դժվար տարան հրամանատարի կորուստը, բայց հետո ես հիշում եմ, մութ գիշեր էր Շուշի քաղաքի մեջ, եթե չեմ սխալվում, Լորիս Մելիքով փողոցի վրա միտեղ տներից մեկում էինք տեղակայվել։ Այդ ժամանակվա մեր սիրելի հրամանատարը, գնդապետ Ռոմիկ Գաբրիելյանը, սենյակի դուռը բաց արեց, ներս մտավ, իրեն հետևից մեր մյուս տղաներն էլ ներս մտան, ես փեչն էի վառում, ժանկոտ, ցեցը կերած մի հատ փոքրիկ վառարան էր, եւ փայտ էի գցում, որովհետեւ փոքրինչ ցուրտ էր, եւ այդ ժամանակ ես սարսափելի մի մռայլություն տեսա տղաների դեմքին, հրամանատարի դեմքին, բայց մանավանդ Մկրոյի աչքերը լացը խեղտված, որովհետև այդ օրը զոհվել էր մեր լավագույն սպաներից, տղաներից Հովիկը Սիմոնյան։ Եվ հետո անցավ շատ կարճ ժամանակ, մեր սիրելի Մկրտիչն էլ գնաց ու միացավ այդ մեծ երամին։ Սիրելի Մկրո, ես վստահ եմ եւ հավատացած եմ, ինչպես որ հայոց բանակի քաջամարտիկ զինվորն ու սպան էիր, հիմա էլ տիրոջ բանակի զինվորն ու սպան ես, լույս քո հոգուն, հավերժ փառք քո եւ մարտակից բոլոր ընկերներիդ հիշատակին։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եւ հրավիրում եմ ձեր բոլորին,
Հոգե հանգստի աղոթերունական հայրմերով սկսենք։ Օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հերկինս ես, Սուրբ Երիցի անուն քո, եկես է արքայություն քո, Երիցին կամք քո, որպես հերկինս եւ հերկրի, ըսած մեր հանապազոր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մենք թողունք մերոց պարտապանած, Եմ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարեն, զիքո է արքայություն եւ զորություն, եւ փառք հավիտյանս, ամեն։ Եվ ևս խաղաղությանս Տեր աղաչեցու կընկալկեցու է որ միա, Օրդնություն եւ փառք, հոր եւ որդվո եւ հոգվույն սրբո, այժմ եւ միշտ եւ հավիտյանս, Հավիտենից, ամեն։ Որ հաներից ստեղծով գոյից առարջածից ասեմ ձեզ, եթե ոչ հատ ընցորենով անկյան հերկեր մերանեց է, ինքը միայն կա, ապա եթե մերանեց է, բազո մաչո սարնե, որ սիրես անձնրացակես դա, եվ ուրատյաս անձնրաշկարես այս մեկ, Եկյան սնավիտինականս պահես էլ խող, եթե ոս ես պաշտից ես իմ եկես է, եվ ուր ես նեման եկ պաշտոնյան իմ երեց է, եթե ոս ես պաշտից է, պատվես ես նահոն է, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Քրիստոս որդի Աստուծո, անոխակալ եւ բարեկութ, գտա քո արարչական սիրովդ, հոգիս համորեն մնչեցելոց, ազգիս հայոց, որք ընկան ի պատերազմին, Արցախ եւ ի Հայաստան, Բայց եւ մանավանդ Տեր հիշյա ըսոքին, Քաչամարտիկ, Մկրտիչ, Հարությունյան, Հանուն Սարայիս, Արքայության քո արարժանի ողորմության, Եվ Քավության, եւ Թողության մեղած, Դասավորյալ պայծարացո ընսուրբս քո հաճակողմյան տասուն, Զիդու ես Տեր, Եվ արարիչ ամենեցում,
դատավոր կենթանյաց և մերելոց, և կեզ վայել է պարկ, իշխանություն և պատիվ, այժմ և միշ և հավիտյանս հավիտենից ամեն։ Հիշատակ նարկարոց օրդության պատիսի ամեն։ Լույս բոլոր մեր նահատակ եղբայրների հիշատակին։ Ծաղկե պսակի զետեղում կիրականացնի Թալին համայնքի ղեկավար պարոն Տավրոս Սափեյանը։ Արարողությանը ներկա է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ մայոր Սամվել Մովսիսյանը։ Խոսք ունի ասելու Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հատուկ նշանակության զորամասի հրամանատար գնդապետ Արգիշտի Վարդանյանը։ Պարոն գեներալ մայոր, սիրելի ծնողներ, հարգելի հարազատներ, հյուրեր, զինակից ընկերներ, ցավով, հորին ափսոսանքով, սակայն նաև հպարտությամբ, հպարտության զգացումով այսօր կրկին անգամ հանդիպում ենք մեր ընկերոջ, մեր մարտական ընկերոջ, մեր եղբոր, ուժեղ հայորդու, մարտական խաչ առաջի աստիճանի շքանշանակակիր մայոր Մկրտիչ Հարությունյանի ուշակոտողի ուշակարի բացմանը։ Մկրտիչ Հարությունյանը մի մարդ էր, որ իր գիտակից կյանքը կապեց զինվորական ծառայության շատ բանու կասակից։ Ծնողներին ժամկետային ծառայությունից հետո ծնողներին տեյակ չպահելով գաղտնի զինվորագրվեց, հետո դարձավ պայմանագրային զինծառայող, որից հետո բարձրագույն մի քանի կրթություններ ունենալուց հետո համալրեց մեր սպայական կազմի շարքը։ Մի շատ ուժեղ անձնավորություն, որը դարձավ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հետախույզների դաստիարակ, հրանգիչ, որը սովորացնում էր մեր զինծառայողներին մարդ ընչելու, մարդ վարելու և գոյատևելու, ինչու չէ նաև հաղթելու մարտահարությունը։ Մկրտիչ Հարությունյանի մասին շատ երկար կարելի է խոսել, ասել, որտև լի է եղել իր կյանքը, տարբեր հետաքրքիր և տարբեր մարտական գործողությունների հաջող կատարումներով։ Բայց ես մի երկու խոսքով ուզում եմ ներկայացնեմ իմաստը այս ուշակոտողի։ Ուշակոտողը մեր Թալին աշխարհի լեռներից իջեցված քար է, բայց խորհուրդ ունի իր մեջ, որտեղ Մկրտիչ Հարությունյանը այս ազգի, հողի և այս լեռ քարերի պաշտպանն է, և այդ լեռ քարերի նման կանգնած էր և թուրքի դեմը, և բոլոր ոտնձգությունների դեմը։ Առաջի հայացքից այս քարը, երբ որ բերեցինք, եթե նայեք, մետաղ, այսքան մեր մկրումն է։ Երկրորդը, ներքևում, եթե ուշադիր լինեք,
մեր մգրոյի սիրտն է, որը մխրճված է Հայաստանի, Հայաստան աշխարի, հողի, ջրի մեջ։ Եվ հեկուս ոչ ֆիզիկապես, բայց հոգեպես և մեր կողքին որպես ընկեր կանգնած պաշտպանում է մեր սահմանները։ Ու այդ ոգով հիմա իր մարտական ընկերներն են շարունակում իրագործել։ Ես շնորհակալություն եմ հայտնում ծնողներին, որ ծնեցին այսպես ուժեղ տղա։ Ես շնորհակալություն եմ հայտնում բոլորին, ովքեր կանգնած են եղել մեր մկոյի կողքին։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորին, ովքեր մկրոյի կողքին որպես մարտական ընկեր պայքարել են Հայաստանի Հանրապետության գրեթե բոլոր ուղություններով։ Այո, ցավոք մերը չի, բայց մկրոն միշտ մեր կողքին է ուղել։ Ես ուղղակի խորհուրդ եմ տալիս մեր երիտասարդությանը, մեր զինվորներին, որ շատ ուշադիր լինեն և շատ ամուր, որտեղ մկրոն և մկրոյի նման տղեկը վերևից հսկում են այդ ամեն ինչը։ Մի պահ, երբ որ հավաքված ենք ընկերներով, մկրոն մի բառ ասեց. Տղեկ, մենք իրավունք չունենք օդերվելու։ Աստված շանի, որ մի օր մեր ժողովուրդը կոտրվի։ Իսկ դրա չկոտրվելու հիմքը մենք ենք, զինվորականները, ոչ մեկ չկոտրվի։ Եվ այնպես պետք է անենք, որ երբևիցե իզուր չլինի մեր ընկերների զոհը, զոհաբերությունը անուն ես հայրենիքի և անուն ես հողի։ Ինչ էր խոսքը կատարենք, մնում ա մենք կատարենք։ Ես հույսով եմ և հավատացած եմ, որ բոլորս այդ կոչվելու իրավունքի իրավունք ունեցող յուրաքանչյուր անձ այսօր մտածում է մկրոյի նման։ Եվ հավատացած եմ, որ ամեն մի կորցրած հողակտոր հեն հոգով որ վերադարձվելու է ուշտ է շուտ։ Խոսքս չգիտեմ ոնց ավարտել, բայց շնորհակալություն եմ հայտնում, որ բոլորս հավաքվել եք այս միջոցառման համար։ Շնորհակալություն պարոն գեներալ մայոր, շնորհակալություն հարգելի ծնողներին, որ ձեզ ուժեղ տղա ենք ծնել և մեր ազգին նվիրել։ Շնորհակալություն։ Իրենց խոնարհումն են բերել Թալինի ավագ դպրոցի սովորողները, Ձոն Մգրոյին, հեղինակ, դպրոցի աշակերտուհի Ժաննա Ասատրյան։ Մեր հզոր արծիվ, ամբարդ մկրտիչ, ապրիլի 11, երկինքը պայթեց, արյունը հայոց հողը գողողեց, և հոգի տանմահության ճամփան բռնեց։ Դու դարձար օրինակ քո հաջորդներին, սրբազան գործը շարունակողներին, ինչպես ասում էր Սևակն արդարև, ընկան նրանք կռիվներում, բայց ապրում է հոգին նրանց ապրողների հոգիներում։ Մենք տեսնում ենք քեզ ապրողների մեջ, ապրողների և արարողների մեջ, քարորյա և 44-օրյա պատերազմներում թողեցիր քո հետքը ոսոխի աչքերում, տարածեցիր սարսափ վարձկան խմբերում, պատկերտ ու անունը դարձան խորհուրդը մղձավանջների նրանց ահարկու։ Մգրո, անունդ սարսափներ նրանց, որ դրդեց դաժանորեն հարվածել քեզ թիկունքից, բայց եւ զղջալ կյանքդ խլելու եռաբլուրում հանգչելուդ համար։ Սյունիքի արծիվ, քաջ հրամանատար, քո անունը միշտ կմնա անմար մեր սուրբ հուշերում դաժան պատմության։ Խոնարհվում ենք մենք քեզ սնած, պահած, փայփայած ծնողների տարաջ, հայցում ենք ներում զավակներիցդ, որ դարձար պատնեշ դուչարի համար։
զոհեցիր կյանքը թանուն հայության եւ անմահացար հավատով լեցուն։ Հիշատակիտ կոթողի առաջ երթվում ենք ահա, որ կշարունակեն գործը սրբազան, որ տեղ կկանգնենք հողին հայկական, կյանքով պաշտպանած երկրին նայդյան, ու վեր կհառնենք շուտով հավատա, չենք թողնի գործը կիսար անավար, կհասնենք բարձունքների Աստված մեր վկա, հաղթանակն ու խաղաղությունը շատ չեն ուշանա, շնորհակալ ենք քեզ մեր օրյալ եկեն, սեփական կյանքով մեզ նոր շունչ տալու եւ պայքարելու կարովիդ համար, սերունդերը քեզ հար չեն մոռանա, կանք միշտ կլինենք ու կշատանանք։ Հիշատակի խոսք, հեղինակ Տարոն Մշեցի, Կասմունքի Թալինի մշակույթի կենտրոնի սան Անահիտ Հովանիսյանը։ Հայ, հայրենիք ու Հայաստան, անուններ վե ու սրբազան, քո սրտում սրանք դու կռվի ելար, ու կռվում այդ անմահացար, քո նախնիները քեզ ավանդեցին հավատարմություն ավետյած երկրին, մկրտիչ պապից քեզ պատգամ մնաց հայոց գիրն ու լեզուն անմոռաց, քո արմեն հորից դու ժառանգեցիր ռազմի արվեստ զինական կորով, դու քաչ ֆիդայի հետախույս զինվոր, սիրված հրամանատար, տմարդի խոցվեցիր, թշնամի երբեք դեմ դիմաս չելավ, բորենու պես սովալով թիկունքից եկավ, թիկունքից խոցեց, վախից նողալավ, հետ սողաց նորից սիրտը լի ահով, ու մնացիր դու մեր սրտերում հավետ, Եռաբլուրում ամփոփվեցիր քանց հերոս ասպետ, որպես նահատակ ու հպարտ զինվոր, միշտ երիտասարդ ու միշտ փառավոր, հավերժ կենդանի լեգենդար Մկրով։ Երբ գիշերն է իջնում սահմանին, մոտենում է հանկարծ թշնամին, դու ես աչքերիս առաջ իմ մայր, աղոտքի ձայն է քո իմ մտքում, ամեն մի փամփուշտ ինձ իսկ թրկում, լուր ես հավատով սպասում, որ կամ թե որ ընեմ ես տեղնի մեղ մայրը կբերի խաղաղ երկին քեզ մամ, հերոս տղեր կմեր երապարձում նիվեր, զովե չկա տղեր կրվի ժամին, սա հայրենիքն է մեր սուրբող հորովեր, պիտի ծնկի կա թշնամին։ Ես պիտի լեմ ծված այս հողից, ժառանգած հաղթանակն իմ հորից, հայրս, որ կռվում հերոս դարձավ, հերոսից հերոսներ են ծնվում, թենքն եմ հորս մեզ ես կռվում, կյանքս կիմանամ իմաստ կտա, սա իմ երկիրն է, իմ ճակատագիրը, թշնամին մեր հզար զարկի ծնկավ, հերոս տղեր կմեր ելամբարձումն իմեր, զովել չկա տղեր կռվի ժամին, սա հայրենիքն է մեր սուրբող հորովեր, պիտի ծնկի կա թշնամին։ Հերոս տղեր կմեր ելամբարձումն
ավել չկատղի կրվի ժամին, սա հայրեն իքն է մեր սուրբով հորավել, պիտի ծգին կատշտամին, էր աստախեր կմեր, էր ապարջումնի մեր ավել չկատղի ինձ բացակա չդնեք, կասմունքի ազնիվ Խաչատրյանը, գեղարվեստական ղեկավար Նարինե Կիրակոսյան։ Ձեր լրությունը զնգում, սրնգում է ձորով մեկ, ձեր լրության համերքում ինձ բացակա չդնեք, համբերություն եմ ասում, ակնարկներս կրկնեք, համբերության հանդեսում ինձ բացակա չդնեք, ձեր շուրջը ամպ է, կայծակ, քնով չանցնեք, չքնեք, քնեցիք էլ արթնացաք, ինձ բացակա չդնեք, թվում է թե կամենակ մի օր երկին կթռնեք, ձեր թռիչքի ժամանակ ինձ բացակա չդնեք, ես եմ քարե պատարակ, ձեզնից սերված ընդունեք, դուք ձեր կամքին հակառակ ինձ բացակա չդնեք։ Հիշեցեք նրանց, կասմունքի Աննի Մխիթարյանը։ Մարդիկ, քանի դեռ ձեր սիրտն է զարկում, հիշեցեք նրանց, այդ նրանք էին ձեր բախտը փրկում, այն էլ ինչ գնով, հիշեցեք նրանց, դուք նրանց մասին ամեն ինչ պատմեք ձեր որդիներին, որ նրանց հիշեն, և որդիներին ձեր որդիների ամեն ինչ պատմեք, որ նույնպես հիշեն, հիշեցեք նրանց, և պատերազմը սպանեք հավետ, հավետանիցեք աշխարի մարդիկ, դուք ձեր տենչանքին երազին գաննան կյանք ու շունչ տվեք, բայց նրանց, որոնք էլ չեն դառնա, աղերսում եմ ես, հիշեցեք հավետ։ Արտին ժողովրդական պարային համույթ, ապրելու ապրիլ, գեղարվեստական ղեկավար Մարիամ Դավթյան։ Yeah.
այժմ հուշակոթողի կառուցման գործում ցուցաբերած ավանդի կապակցությամբ շնորհակալագրեր հանձնելու համար հրավիրում ենք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ-մայոր Սամվել Մովսիսյանին։ Շնորհակալագիր տրվում է Տավրոս Սաթեյանին Զորամասի հետ սերտ համագործակցության բանակ հասարակություն կապը ամրապնդելու, ինչպես նաև հայրենիքի համար նահատակված մայոր Մկրտիչ Հարությունյանի հուշակոթողի կառուցման աշխատանքներին մասնագիտական օժանդակություն ցուցաբերելու համար ՀՀ ԶՈՒ գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ-մայոր Սամվել Մովսիսյան։ Ողջունում եմ ձեզ, սիրելի ժողովուրդ, պարոն գեներալ, Մդրոյի ընտանիքի անդամներ, հյուրեր, մեր Թալին համայնքի սիրելի ժողովուրդ։ Դժվար է հերոս տողու մասին խոսելը իր հիշակոթողի մոտ, բայց ես չեմ կարող չարտահայտվել, պատիվ ունեմ, որ Մկրոյի հիշակոթողի բացման օրը պատվոգիր եմ ստանում։ Շնորհակալություն եմ հայտնում պարոն գեներալին, շնորհակալություն եմ հայտնում նախաձեռնողներին, պարոն Վարդանյան ձեզ, և մի հայտարարություն ունեմ ասելու։ Մենք մեր հերոսների հուշակոթողներ լինի, թե փոխհարկավորության առիթների ժամանակ միշտ իրենց արած լեգենդների կամ քայլերի մասին ենք խոսում։ Ուզում եմ, որ Հայաստանի Հանրապետության և Թալին խոշորացված համայնքի յուրաքանչյուր բնակիչ մեր հերոսի նման ավրի։ Ուզում եմ, որ ամեն մեկը իր գործում հերոս լինի, և մենք այդ դեպքում կլինենք հզոր և ուժեղ։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալագիր տրվում է Վահան Խամոյանին։ Կամո Իսաջանյանին։ Գևորգ Այվազյանին։ Գևորգ Ավդանյանին։ Պատվոգիր պարգևատրվում է լեյտենանտ Իվան Նորայլի Սարգսյանը, Զորամասի զոհված զինծառայող Մկրտիչ Հարությունյանի հուշակոթողի նախապատրաստման տեղադրման աշխատանքներին օժանդակելու և կազմակերպչական բարձր ունակությունների համար հրամանատար գնդապետ Արգիշտի Վարդանյան։ Հեղում է Իվան։ Ուրեմն առանձին կետամ միատել Թուշեք պաշան, շնորհակալ եմ Իվան, շնորհակալ եմ մարտական ընկերներից, շնորհակալ եմ բոլորից, հարկ Հայաստանի Հանրապետությանը, հարկ մեր հերոս ընկերներին, հարկ իմ աղբեր Մկրտիչ ջան։ Մկրոյի մարտական ընկեր մայոր Հարություն Մանուչարյանի մայրը ընտանիքին նվերներ ունի հանձնելու։
սիրելի ներկաներ։ Այս պահից սկսած կարող եք ծաղիկներ խոնարել, ձեզ հետ տանելով օրվա խորհուրդն իր մեջ ամփոփող հուշադրդ Մգրոյի թևավոր խոսքով։ Վստահ ենք, որ այն վարկ կպահեք որպես փարոս, փոխանցելով սերնդե սերունդ։ Ընտան բակում կազմակերպված հյուրասիրությանը։ Շնորհակալություն։